Վերաքննիչ դատարանի որոշումից 4 օր անց Սերժ Սարգսյանի թիկնազորի նախկին պետ Վաչագան Ղազարյանը վճարեց 1 միլիարդ դրամ գրավն ու ազատ արձակվեց կալանքից։ Ազատության է զրույցում նրա փաստաբան Արմեն Հարությունյանը հրաժարվեց մանրամասնել, թե ինչպես է վճարվել գրավը։ Այո, ասացում են գրավը վճարված ազատ։ Իսկ կարող եք ասել ով է վճարել գումարը։ Չեմ կարող նման տեղեկություն որևէ տվյալ ով է վճարել ինչ գումարներա։ Ես չեմ կարող ձեզ ասել, մի բան կարող եմ ասել հաստատ, որ լրատվամիջոցներում տեղ գտած ինչ-որ տեղեկություններ ուներ աշխարհում, բոլորը հերքում ենք, նման բան չկա, եւ այդ մարդիկ ընդհանրապես կապ չունեն։ Այդ մարդիկ կապ չունեն, բայց եկել ասում, թե ով է վճարել ինքը, թե օրինակ։ Այո, իսպանին չենք ասում։ Փաստաբանն ավելի վաղ ասել էր, թե լրագրողների առջև հայտարարությամբ հանդես կգա վերաքննիչ դատարանի որոշումը ուսումնասիրելուց հետո միայն։ Նա նաեւ ասել էր, թե Ղազարյանը չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը։ Վերաքննիչ քրեական դատարանը կալանքը գրավով փոխարինելու որոշումը դեռ անցած ուրբաթ էր կայացրել։ Պետական պահպանության ծառայության պետի նախկին առաջին տեղակալը բողոքարկել էր Արաչինատյանի դատարանի իրեն 2 ամսով կալանավորելու մասին որոշումը։ Ղազարյանը ձերբակալվել էր հունիսի 25-ին, նա մեղադրվում է հայտարարագրերում իր ունեցած դրամական միջոցների իրական չափը թաքցնելու, ինչպես նաև ապօրինի հարստանալու համար։ Ըստ գործը քննող հատուկ քնչական ծառայության, Ղազարյանը չի հայտարարագրել $1,272,900, €218,000 և $460,000,000 գույք։ Մինչև ձերբակալումը իրավապահները խուզարկել էին Վաչագան Ղազարյանի Երևանյան բնակարանը, որտեղ առանձնապես խոշոր չափերի գումար էին հայտնաբերել։ Ազգային անվտանգության ծառայության կադրային ռեզերվում գտնվող գեներալ-մայորին ԱԱՀ աշխատակիցները ձերբակալել էին Երևան քաղաքի Չարենցի փողոցում գտնվող Յունիբանկի մուտքի մոտից։ ԱԱՀ-ն հաղորդել էր, որ Ղազարյանը բերման ենթարկվելուց հետո անձնական խուզարկության ընթացքում ներկայացրել է Յունիբանկից դուրս գալու պահին ձեռքին առկա պայուսակի պարունակությունը, որում եղել է $120,000, ինչպես նաև 436,000,000 դրամ Վաչագան Ղազարյանի անվամբ գրանցված ավանդային հաշվեհամարից, իսկ նրան բանկ ուղեկցած Lexus մակնիշի մեքենայից հայտնաբերվել էր $50,000։ Միևնույն ժամանակ ԱԱՀ-ն հաղորդել էր, որ տիրապետում է օպերատիվ տեղեկատվության, ըստ որի Ղազարյանին բերման չեն թարկելու դեպքում, վերջինս պատրաստվում էր կանխիկացնել արչին բանկում իր հաշվին առկա $860,000,000 ու կնոջ Ռուզաննա Բեգլարյանի անձնական հաշվեհամարին առկա $690,000,000, ընդհանուր հաշվով 1.5 միլիարդ դրամ կամ ավելի քան $3,000,000։ Սերժ Սարգսյանի թիկնազորի նախկին պետը ԱԱՀ-ի խուզարկության ընթացքում հայտնել էր, թե իր հաշիվներում առկա գումարը մոռացել է ներկայացնել բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի տրամադրած հայտարարագրում։ Անցած տարի Հայաստանում ապօրինի հարստացման քրեականացումից հետո Վաչագան Ղազարյանն առաջինն էր, որին մեղադրանք առաջադրվեց այս հոդվածով։